Ասա իրոք ճիշտ են ասում հայրենիքը հոգեվարքի մեջ է։ Նիկոլ Փաշինյանին ով պիտի կախարդի, եթե կախարդած լինեն ինքը պետք է վաղուց չլներ։ Գժում է, Տեր Աստված է կանչում, երբեմն կնոջը վրա է գոռում, երբեմն երեխաների վրա է գոռում, ասում է կնոջն ասում դու ես մեղավոր, երեխաներին ասում են ժամանակ չունեմ ձեր հետ խոսալու, այսպես անկանոն շարժումներ անում, որովհետև երկու օր այդ։ Բայց ոսկեպարը մերը չի լինելու, Տաուշին շարք գյուղեր մերը չի լինելու, այն մի հոգին, որ գա, անպայման անելու է, բայց մի քիչ 40-ն անց մարդ էլի, որ արդեն միտքը շատացավ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալենք հայտնի էքստրասենս Սոսե Բաբայանին։ Բարև ձեզ, Տիկին Բաբայան, շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ, սիրով։ Նորակալ ենք, Տիկին Բաբայան, նախ մինչ օրակարգային հարցերին առաջադառնալը, կուզենամ մեր հետևորդներին հիշեցնեմ ձեր կանխատեսումները, ինչպես քառորյա, այնպես էլ 44-օրյա պատերազմի հետ կապված, դեռևս միջև քառորյա պատերազմը, միջև 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը, դուք հարցազրույցներից մեկում նշել էիք, որ լինելու է պատերազմ, բայց լինելու է կարճատև, և ըստեյության այդպես էլ եղավ, իսկ 2020 թվականի 44 Սորիա Չարաբաստիկ պատերազմի ընթացքում դուք նշել էիք, որ ինչպես ընթացքում այնպես էլ հետագայում նշեցիք, որ թշնամին տոտիկ առ տոտիկ գալու է եւ առաջանալու է հայկական տարածքներում, Արցախին է փորձելու տիրանալ, հա։ Այսօր ինչ պատկեր ունենք, ինչ վտանգներ են, քանի որ այն երկու կանխատեսումները ըստ էության ճշգրտությամբ իրականացվեցին, այսօր կխնդրեի մեր հետ կիսվել, մեր հետևորդների հետ կիսվել, թե ինչ մարտահրավերների առաջ է կանգնած այսօր Հայաստանը, Արցախ աշխարհը և ինչ անել, որպեսզի կարողանալ դիմակայել այդ մարտահրավերներին, քանի որ մենք տեսնում ենք գնալով իսկապես, ինչպես դուք էիք կանխատեսել, մեր երկիրը փոքրանում է, թշնամին ներխուժում է ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի տարածքներ և որ ամենացավալին է, կարծես թե ամրապնդում է իր դիրքերը։ Ցավոք սրտի կանգ առնեմ շեշտողը, որ կարծես թե թշնամին դիրքավորվել է, իրոք թշնամին մեր երկրում դիրքավորվել է մանավանդ Սյունյանց աշխարհում։ Ինչպես նախքան Արցախի վերադառնալը, որովհետև հիմքերից հիմքը հենց Արցախ աշխարհն է, որ պետք է Արցախից մենք գանք, բայց քանի որ թշնամին դիրքավորվել է, սովորաբար պատերազմը ոնց վերջանում է, այդպես էլ պետք է կանգնենք, բայց պատերազմից հետո ինչքան փոփոխություններ, թշնամին ինչ դիրքեր վերցրեց, մինչև առ այսօր ինչքան բարձունքներ ունենք, բոլորին տերուտիրականադառնում հետագա հեռանկարների համար, որ բարձունքները վերցնի և մարդկանց թողի ներքևում, որ գրավել է մեջ հավաքի, այո, ապսեի մեջ հավաքում, որ վերջում շատ հեշտ տերուտիրական դառնա Սյունյանց աշխարհին, Սյունյանց աշխարհի մասին է խոսքը, ինչքան Սև լիճը, կապանում ինչքան բարձունքներ, սովորական և ենքան վատ եմ, չեմ ուզում եմ կուլտամ չխոսամ, բայց ասեկոսենները, ոչ թե ասեկոսեններ են, լուրջ ասեկոսեններ են, որ իրանք, չգիտես ադրբեջանցիները, մեր ապարանի ինչ-որ գյուղերից, բարձունքներից հողամասեր են վերցնում, նպատակ ունենալով, որ հարակից Երևանին կարողանան այդ բարձունքներին իշխել, և բոլորը, եթե մեր գյուղացին աղքատ է, և հանկարծ իր հողամասը պետք է վաճարի, օրինակի համար $3,000, բայց հանկարծ իրեն առաջարկում են $20,000, $30,000, պարելով իր առանց հեռանկարի գյուղացին իր հողամասը ներողություն վաճառում է հետագա իր հոգսերը հոգալու համար, բայց հետագան մենք չենք ունենա, եթե ես լինեմ 100,000 էլ, ինձ տալու լինեմ մի փոքրի կտորի համար, երբևէ մտկովս չի անցնի, որ օտարածին ինչ-որ մեկին դա լինի, թեկուզ ինչ ասեմ, պարսիկ լինի, արաբ լինի, կամ չգիտես ինչ, որովհետև մենք այնպիսի մի վատ հոտի մեջ ենք, որ թուրքը դերերը խաղում, անկախ ուրիշ մարդկանց անունով, դա զգացվում է, դրանց հոտը գալիս է, ես չգիտեմ մի առժամանակ
մի 3 ամիս առաջ ներողություն հունվար ամիսներ ես կանգառում տեսա թուրքերեն խոսում են երկու անձնավորություն թուրքերեն մոտիկացա ես Սյունիքից եմ բոլոր դեպքում հայրիկս լրիկ դիրապետել ադրբեջաներեն լեզվին դա ճիշտ բան է պետք է առաջինը իմանաս թուրքի լեզուն ճշտամուտ լեզուն այո ճշտամուտ լեզուն պետք է իմանաս ինչ որ բաներ էինք սպսում վտանգ կա անկախ ինձանից ասի ոչ մեկին չասեմ ասեմ բայց կարող է եւ պարսկական լեզուն ինչ որ նմանություններ ունեն համենայն դեպս մեր մեջ կան միչեւ հասել են Երևան բայց մեզանից որևէ մեկը ռիսկ կանի սահման անցնի ադրբեջանական հողամասում հողում գտնվելու անմիջապես գերեվարվում ես իսկ Սյունիքը չգիտես ինչ կարգավիճակա ինչի չեն մտածում երբ որ ասում ենք հայ ենք ինչ որ դրսի երկրներում մեզ դժվար են ճանաչում քարտեզում համարյա չեն երևում բայց որ բացատրում ենք ով ենք ասում ենք Կոմիտաս իսկ ուն հասկանում են որ մենք հայ ենք ասում ենք Արամ Խաչատրյան մեր բանաստեղծներից հիշում ենք Թումանյան հիշում ենք Ավետիք Իսահակյան մենք բացատրում ենք ով ենք մենք մեր իսկությունը ովը ինչի համար եմ այս նշում մեր մեծերից ամբողի մեջ չպետք է այն մասային դերակատարում տալ որ մարդկանց մոլորության մեջ է տանում միշտ ասել եմ եւ ասում եմ պետք է հիմնական շեշտը դնել ամբողի մեջի գիտուների, որ կարողանան առաջ գնան դևիզը շարժեն։ Չգիտեմ որից սկսեմ, որից թողնեմ, երբ որ այս չգիտեմ հա ներողություն էլի մի լավ բան հիշեցի, չգիտեմ ինչի համապատրաստից դա եկա, բայց նշել եմ ինչ որ եթերներում Չարենցը, չէ՞, որ ակրոստիկոսը գրել է իր ոչ թե բարի առաջի տողերով, այլ երկրորդ տողերով, որ դա գաղտնա ավելի էլի, որ չկողնորոշվեն եւ ինչերի արժանացավ ակրոստիկոսը, ինչ էր ասում, որ հարգելի ժողովուրդ, մեր հաղթանակը համախմբման մեջ է։ Վերցրեցին Ավետիք Իսահակյանը բանը, բայց հետո դատավարություն առաջացավ, ինչերի միջով Չարենցը ասա, անցավ դատավարական պրոցեսներ, արդարությունը հաղթեց։ Արդարությունը բոլոր դեպքում միջև առ այսօր հաղթանակը հավաքական ուժի մեջ է բայց մենք մեկ օր չգիտես որ դաշինքն է միտինգ անում մեկ օր որ դաշինքը այն դաշինքը ինչի ասում է մյուս դաշինքը ինչի ասում այս մեր թերությունը նայա որ նախանձի զգացողություն կա մարդ արարածի մեջ որ չենք ուզում աթոռի գռիվասը եթե չեք համախմբում այս նեղ պայմաններում Էլի չի եք դուք հայրենասերներ ձեզ կոչում։ Հայրենասեր մարդը նայա, որ դաշինքները ներքին կարգով այսպես կլոր սեղանի շուրջ հավաքվում են, բանակցում են, դիվանագիտորեն, ամենտեղ դիվանագիտությունը համար մեկ պլանով պետք է լինի, որ կարողանաս հաջորդ քայլը անելու։ Բազմից եմ ասել, Հայաստանում դիվանագիտություն չկա։ Մենք ընկել ենք ցեխի մեջ, ահա որ վիճակի մեջ ենք, բայց այնպեսի հարցեր են խորհրդարանում քննարկում, այսօր դա չի մեզ ուզում։ Այսօր հուզում եմ մեզ ամենակարևորներից կարևորը, Արցախը, Արցախը, ոնց ասեմ, Արցախ եմ ասում ամբողջ մարմնով, ես վատ եմ զգում, արյան շրջանառությունս ակտիվանում է, սրտի զարկերը ուժեղանում են։ Չասեք, ոնց ասեմ, բանաստեղծություններ են ասում, թեկուզ մեր դեպուտատներից բանից, բայց չլինի է բանաստեղծությունը ասելու համար զոտ։ Ասեք, Կոմիտասի խոսքերը ես ընդգծել եմ, որ սև ամպը գցելա, հով մութը տվելա իմ քով։ Ինչի մենակ մութը միշտ մեր քովա, որ ոչ միայն Կոմիտասն է գրում, եւ բազմիցս իհարկե Կոմիտասով մենք հայ ենք։ Հենց ասում եք Կոմիտաս, ես շատ հպարտ եմ, որ Կոմիտաս ունենք, որ մութը ընկելա իր մոտը անկել, իր քովը անկել, ասում է, «Էյ, անորեն աշխար, ես ինչ աշխար ես, որ նստած տեղից քարչ ունեմ»։
վարված երված սրտից ճարչ ունեմ, բաղ ունեմ, բայց բարչ ունեմ, բարը պտուղը, որ հիմա մենք այսօր զուգահեռներ ենք անցկացնում, լացս գալիս է նույն իրավիճակնա, բաղ ունենք, բարչ ունենք, ոչ մի բան հասարակյուղացին չի ցանում, Արցախի դրոշի համար ոնց կարելի է վերցնել ներկել, ես իմ Facebook-յան էջում գրել եմ, ով Արցախի դրոշի վրա փոշի կդնի, համար մեկ թշնամին է այս երկրի մեջ։ Կամ Facebook-յան էջերը բոլորս էլ կարդում ենք, ուսումնասիրում ենք, Սյունած աշխարհը վտանգի տակ է։ Էլի լինել չլինելու հարցն է, Արցախը հայաթափեն անելու, հաջորդը մտնելու են Սյունած աշխարհ։ Արդեն պարզ է, հոտը գալիս է, հենց մտնում ես Սյունած աշխարհ, զգում ես, որ ասում ես, ծառերի շատ նայեմ, խոտերի նայեմ, ամեն մի հուշս նայեմ, կրկնեմ, էլի այդ բուրմունքից ես իմ հոգին լսնեմ, չգիտես ուրիշ ձևով ես մտածում, երբ որ ոտքը դնում ես կամ վերևից նայում ես մեր գորիսին, մի չքնաղագեղ, մի չգիտեմ բարերով պետք է տեսնես, որ նոր արտահայտվես, կամ մեր գեներալներից, Արցախում ասում են, մենք գիտենք պատերազմի 44 օրյա պատերազմի ժամանակ, ովքեր են մեղավորները, ու էլի կանգ եմ առնում, ասում, բա դու ինչի սպասեցիր ես 44 օր, որ դու իմանաս, հետո դատավարություն լինի, ուզում եմ, որ մեղավորը ինքը իրաբերանով ասի։ Դե ես էքստրանս հենց չեմ, սորական ինչով մահկանացու լսումը, ինչ բարեր, չէ, ես երբևէ իմ բառապաշարի մեջ միշտ կորեկտ եմ եղել, ուզեցել եմ ոչ շատ սուր խոսամ, բայց ասածներից պահանջարկը միայն լինել չլինելու հարցնա։ Այդ մարդը այս պահին կարող է լսել և ինքը հանգիստ է քնում, եւ որ պատերազմի օրերին ինքը կարար շատ-շատ գործեր անել, ամբողջ ժողովրդին հայտնել, որ Արցախ աշխարհին այսինչը դավաճանում է, անուն ազգանուն տայր, այսօր այդ մարդը հիմա չէր լինի, հրապարակում գնդակահարված կլիներ, եւ մի շարք այնպիսի պարտադիր չէ գեներալներն լիներ, ցածր աստիճաններ, սպաներ, չգիտես ինչպիսի աստղեր կունենան, դա բոլորովի կապ չունի, հայրենասիրությունը ամենամեծ աստղն է, որ գեներալի բերանից այդպիսի բանակ հնչում, զարմանում եմ, ես համարեցի, որ ինքն էլ ուրեմն հայրենասեր մարդ չէ, իր աշխարհն է, իր հայրենիքն է, իր տունն է ոտերի տակից գնում, բանի Կոմիտասի ասաց, այս ծիրանի ծար երգից բան արեցի, ցիտեցի, որ քար պիտի ունենաս, որ քարի վրա նստես, չէ, Վազգենել էր այդ խոսքը ասել, աթոռը գրավելու համար, տես ինչքան իրարնաման են, նստած են, բայց քար չկա, որ նստեն։ Հիմա դուք նստելու եք, էլ աթոր չլինելու, որ երկրին տեր ու տիրական դառնաք։ Տիկին Բաբայան, ի դեպ գեներալների մասին երբ խոսեցինք, վերջերս Գենշտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանը գեներալ իր հարցազրույցներից մեկում, հենց մոտակա օրերին տված հարցազրույցներից մեկում նշել էր, որ պետք է օր առաջ Սյունիքով միջանցք տալ թշնամուն, որպեսզի Լաչինի միջանցքը չփակվի։ Դուք սյունեցի եք, առաջին հերթին նախ որպես սյունեցի, հետո նոր հավ ձեր մասնագիտությամբ կխնդրեի ձեր գնահատականը։ Հիմա ոնց որ մեղրի միջանցքի համար մի քիչ այսպես լուրումունջ քննարկումների ենթարկվելու այս խիստ թեմը մի տեսակ ոնց որ կոտրվել է, բոլորս ենք տեսնում, հա Ալիևը ասել է, ես կտամ Լաչին, Բերձորով միջանցք դեպի Սյունիք, ձեր հայերը նորմալ գնան, կամ մենք էլ կտիրենք մեղրի այդ միջանցքին, կապ ունենանք Նախիջևանի հետ, բայց այստեղ արդեն պլաները փոխվել է, բավականին պլաները, որ մտածում են, որ եթե մենք Սյունիքը գրավելու լինենք, Սյունիքը Վայոց ձորով բանով կմիանանք Նախիջևանի հետ, էլ ինչի ենք իրանց խնդրում, մի տեսակ այստեղից էլ է շատ վատ հոտ գալիս, եւ իմիջայլոց ես այս տարվա 20 թվի համար, որ հարցազրույցի եմ հրավիրվել մի շարք տաղավարներ,
ասել եմ, որ հոտ է գալիս Նախիջևանից։ Այդ դուք միշտ նշել եք կարմիր գծով։ Բավականին պահուստա, ինչի են զինվում, ինչի այդքան, ուրեմն իրենց պլանները ուրիշ է, այսօր իրանց պլանները իրականություն է դառնում, էլ ինչի մեզ ասեն, ձեր ճանապարհ էս կողմովը կամ խաղա, սիրության դարաշրջան ենք մենք ապրում, ես երբեմն զայրանում եմ, եթե մենք խաղաղասեր կամ մեր վարչապետը, եթե ասում է խաղաղության դարաշրջան է, ինչ խաղաղության դարաշրջան, երբ որ քո իսկական ճանապարհը, Գորիսից Ղափան ճանապարհը թուրքերը գրավեցին եւ քեզ տվեցին այլ դրանքային ճանապարհ, այլ ինչ խաղաղության մասին է խոսքը, որ ձմեռվա ընթացքում ոնց որ Ղափանը պատենդա, այդպես չեն կարա, եթե Աստված մի արասի այս տարվա ձմեռն էլ, գարունն էլ էր ձմեռ իհարկե, Ղափանցիները ես շատ եմ, ամեն օր զանգում եմ, չէին կարողանում շարժվեին, որովհետև այլ ընտրանքային ճանապարհը անանցանելի է, չեն կարողանում հասնել Երևան, կամ եթե Հիվանդ են, կամ Գորիս գալու համար, ընդհանրապես ոչ մի, դա է խաղության դարաշրջանը։ Չգիտեմ, դարձել ենք այն, որ ասում են, մարդ դարդից դառնում է, աշուղ է դառնում, իրոք այդպիսի բան գոյություն ունի։ Մեր բոլոր մեծերը ապրել են այնպիսի դարաշրջանում, այնպիսի ժամանակներում, որ տվյալ ժամանակի շունչը արձանագրել են, միջև առ այսօր մենք նույն ձևով տեղում դոփում ենք ու շատ հեշտությամբ սկուտեղի վրա մենք ադրբեջանցիներին սկուտեղի վրա մատուցում ենք։ Երբ որ իմ էջում մեկ-մեկ այսպիսի տողեր եմ գրում, իսկույն նկատվում է, էլի, որ ֆեյք էջեր, իսկական էջեր, ֆեյք էջեր հետ ինչքան շատ-շատ է, ախր այ ֆեյք, եթե դու գրիչդ վերցնում ես եւ ուզում ես ինչ-որ մի վատ արտահայտություն անելու, թե դու քոչարյանական ես, դու սերժական ես, ես ոչ նայեմ, ոչ նայեմ, ես այս պահին ընդդիմադիրներից էլ եմ, կարծես թե սիրտս խռոված, պահելինում ասում եմ, մենք բոլորս հայրենիքի համար կանգնելու են, բռունցք են կազմելու, Չարենցի նման հավաքվելու են, բայց չեք տեսնում այդ բռունցքը, բայց հավաքվում են ու չեն տեսնում, ոնց իրանց կողմը լինեմ, կամաց-կամաց սկսում եմ հետ կանգնել, մարդիկ իրանց գործը, տուն տեղ, տաքսի են նստում, գնում են, հաստում են տվյալ միտինգին եւ իրանք խոսում են, ոնց որ խորհրդարանում են, ինչ որ իրանց սովորական հերթական ճառերն ու ժողովուրդը գալիս են տուն։ Ես չեմ հասկանում, ես միշտ ասել եմ, որ մեր երկրի վարչապետը լինելու է սփյուռք աշխարից, տեսած ամեն ինչը փող իր համար արժեք չունենա, 40-ը անց տղամարդ է լինելու, միջև 40-ը, այսպես են էլի ասում, դեր հասու չէ, պատերազմում կամ կհաղթեմ, կամ կհաղթվեմ, դեր հասու չէ, դեր քիչ բան է տեսել, եւ պատերազմի թողու բողու անցած, որ ամեն ինչը զգա, տեսնի, ինչ ցավադա, եթե մարդ պատերազմ չի մասնակցել, ավտոմատ չի վերցրել, այդ ձորերը, այդ ժարերը, այդ ձմեռվա բուքը, բորանը չի պայքարել, հերակա ձևով ներկայացնում է, որ ինչներիս է պետք, ես ինչը, ինչի պետք է մենք գունազրկվենք, Արցախ աշխարը, Հայաստան աշխարը գունազրկվել է, բայց մենք գունազրկվելու բան չունենք, եթե մենք Արցախը գոնե այսքանով հանդերձ չպաշտպանենք, գիտեք, որ երգ հիշեցի, այսօր կարծես թե երգերի ցուցակի շարանն է, Արցախը իմ համար եւ շատ-շատերի համար երգը, որ ասում է, սրտիս տավիղը բացի քեզնից էլ չունեմ լարող, այ եթե մեր լարը կտրվեց, մենք այլևս երաժշտություն չունենք, իգնոուսի կործանվում ենք, պատից կախված իմ ջութակը ընկավ կոտրվեց, սիրո լարը վերջին անգամ արձագանք տվեց, այս էս պահնելա, թեկուզ տաղավարում եմ գտնվում, ես թեմայից լրիվ շեղվեցի, հայրենիքի շունչն է, ոնց եմ գրիչս վերցում, ինչ-որ բան եմ ուզում գրելու, ես պահին անկեղծ եմ ասում,
չեմ, այնքան բարի է, այնքան անհամբեր եք սպասում, որ մի լավ բանի, դրա համար ոնց որ մեր իմ տանը լինեմ, իմ բազմոցին նստած ու պետք է գրիչը վերցնեմ ու ժողովրդին ասեմ, ժողովուրդ ջան, համախմբվեք, Չարենցին լսեք, Կոմիտասին լսեք, Արամ Խաչատրյանի մեղեդիները լսեք, սրտներդ ինչ որ կա դրոշի մեջ է։ Այ դրոշի նորից ակնարկեմ, Ջոմոլունգման ով է, որ հայն է, չեմ հիշի հաստատ, որ բարձրացել է ուրիշ երկրում ապրողի հարգես, Սփյուռքի աշխարհից, բայց հայ է եղել, հասել է Ջոմոլունգմայի գագաթը բավականին 4000, մոտավորապես երևի 5000 կիլոմետր, 5000 մետր, այո, կներես, էլի ծածանել է հայկական դրոշը։ Ինչ որտեղ է լինի, իր հայկական դրոշ, իրան ջերմացնում է, փաթաթվում է ու դրոշի մասին։ Ես հիշում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ մի աշխատողի, այո, հայտի դրոշը, մաքսային աշխատող, դրոշը ոչ հարիր տեղ դրել է, աշխատանքից հեռացրել է։ Այսօր մեր վարչապետը չի իմանում, այդ ով են նախաձեռնել, այդ ով են ներկել, ու դրան երես այնպես ներկեին, ձեռքերը այնպես ներկեին, որ ոչ մի սպիրտով չկարողանային մաքրեին։ Նույն բանը չէ, նույնն է, ինչի այդպես տարբերակում են դնում, զարմանում ես, դա այն դարաշրջ, այն ժամանակները դրոշը պետք է պատվով պահենք, իսկ հիմա ներկենք ու շպրտենք։ Իմիջայլոց այդ սև ներողություն, սպիտակ սիմվոլը, դա մեր խաղության սիմվոլն է, մեր պատերազմի սիմվոլն է, մեր ամեն ինչի, այդ զիգզակը, որ դժվարությունների մեջ ենքան ենք անցել, որ պետք է այս խորհրդանիշը կցենք եռագույնին, ինչի եք դուք եռագույն, նույն բանն է, հայ են, կամ ոնց ասենք, նույն հայերն ենք, այ Զելենսկու համար էլ ասեմ, առավոտ կանուխ վերկացա, սովորաբար ես անցուդարձ եմ անում, այդպես էլ գրում եմ, որ ինչ կա աշխարհում, ուրեմն Անգլիայի վարչապետը Ջոնսոնը ու Զելենսկին քաղաքի միջով քայլում են, քաղաքացիները շնորհակալ են, մենք կանք, մենք կապրենք, այդ մենք մարդիկ չէինք, մենք այդ պաշտպանության միջոցը չունեինք, որ 44 օր Անգլիան, Ամերիկան, ամբողջ Եվրոպան մեզ դիտորդի դերում մնացին, այդ դիվանագիտությունը սա է, առանց պատերազմի մեզ դիվանագիտություն ունենալը, դա բոլոր երկրների առաջ դու կարող ես այդ խնդիրը լուծել, եթե այսօր դու ոչ մի քայլ չես անում, կամ Ռուսաստանի պահով, Ռուսաստանը հիմա ասում են, շատ կոպիտ արտահայտություններով գնում են շալաշուլա հավաքի, թող գնա, ախր մի հատ ձեր գլխների թափ տվեք, եթե ժամանակին գնար 3 ամիս, 4 ամիս, 5 ամիս, պատերազմը վերջացնելուց հետո գնա, մենք որտեղ պետք է լինեինք, մենք Թուրքի ոտերի տակ չգիտեմ ինչ էինք դառնալ, ամբողջ Ադրբեջանը Թուրքիան դե նպատակ ունի, որ Ադրբեջանը, Ղարաբաղը, Արցախի աշխարհը, Ղարաբաղ ասեմ, որովհետև միշտ եմ ներողություն, մեր հոգուն հարազատ է Ղարաբաղը, ճիշտ այն չոր ասում են, չեմ ուզում լավ ակնարկեմ, հարազատ է, համենայն դեպս ինքը շատ հարազատ է, մեր օդու ջուրն է, մեր հացն է, մեր ամենօրյա, ամեն ինչն է, առանց մենք Արցախի մենք գոյություն չունենք, գրում են բա Արցախցին ինչի չի գնում պատերազմելու, դե դու գնա պատերազմի, սկսումը չեն մտածում, ինչ եք խոսում, մտածում են հակահարված հասցնելու, թե ես մարդը ինչ ասում, սպասի տեսնեք սա ում կողմնակիցն է, ոչ, սիրելիներս, մի վարկյան ձեր ուղեղները թափ տվեք և ասեք, առանց համախմբվան, բռունց երբ որ չկանգնի, մենք չենք հաղթանակի, ինչի համար են ասում ժողովրդական խոսքը, գեղ կանգնի, գերան կկոտրի, մենք չենք կանգնում, մի գեղը ամբողջովին կանգնի, գերան կկոտրի։
Չենք, չենք բոլորովին դասեր չենք խաղում, հետո ասում են ինչի ամեն 100 տարի մեկ հայազգը ոչնչանում է, որովհետև 15 թիվն էլ այսպես եղել, ասել են կողքի քաղաքները, թուրքերը կոտորում են, ասել են մեզ չի հասնի, մեզ չի հասնի, այդ չեն ասում, նախապատրաստվենք, զենք, զինամթերքով, ամեն ինչ անենք, հիմա էլ փառք ասում, այնպիսի դարաշրջան, հասանելի, գիշեր լինի, ցերեկ լինի, այս 21-րդ դարում ոչ կարամ չէ, բռունց կազմենք, մեր այն ամենալավագույններին հավաքենք, նորից եմ ասում, ամեն անգամ, ամեն առավոտ, իմ սուրճը ըմպելուց ասում եմ, Սփյուռքի աշխարհ, խնդրում եմ, դուք էլ եք այս պահին, շպրտի սուրճդ, գրիչս շպրտի, ինչ որ անելու ես, ասա իրոք ճիշտ են ասում, հայրենիքը հոգևարքի մեջ է, մի թողեք վերջի շունչը դուրս գալու, չենք ուզում, որ դուրս գա, դեռ ամեն հույսներս դեռ չի մարել, հույսներս կա, որովհետև շատ լավ բարի մարդիկ գոյություն ունեն, հարուստ հոգով, չտես չէ, էլի, որ ինքը գալիս է, երկրին տեր ու տիրական դառնա։ Այսպես մի… Տիկին բաբան, իսկ երբ է լինելու, կներեք, եթե ինչ-որ միտք ունեիք, շարկեք… Ասա, ասա, ոչ ինչ եք համ միտքը, չգիտեմ իրարդում են մտքերը… Տիկին բաբան, դուք նշեցիք, որ ունենալու են Հայաստան աշխարը նոր վարչապետ, նոր երկրի ղեկավար, ով այսպես ասած ժողովրդական լեզվով ասած աչքը կուշտը լինելու եւ իր ամբողջ ռեսուրսը օգտագործելու է ի նպաստ հայրենիքի, երբ է ըստ էության ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ ի վերջո տեղի է ունենալու իշխանապողություն, սարերի հետևում է արդյոք այդ իշխանապողությունը եւ երբ է Հայաստան աշխարը կարողանալու այսպես նոր շունչ ունենալ։ Իշխանապողության հարցը ինչի եմ ես հիմա զգում եմ մի ուրիշ տեսակ, եթե Նիկոլ Փաշինյանը հայրենասեր է, իրոք հայրենասեր է, ես հիշում եմ, որ ինքը չգիտեմ ինչ միջոցառման ժամանակ Շիրազի հայրենիքի սերը բանաստեղությունը այնպես հոգով էր ասում, հայրենի դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա, ես մեր տանը ծափ եմ տվել, ասեմ բրավո, եկավ այն մարդը, որ սրտանց ասում, բայց հետո տեսա, որ ասելը մի այլ բան է, գործելը մեկ ուրիշ բան, մենք բոլորս չենք զգում, որ մարդիկ օճառվում են իրանց գործերը առաջ տանելու համար, չի կարելի հայեր, այսօր օճառվում ես, վաղը Նիկոլը չի լինելու, հայրենիքը մի սի բանը դուք բերեք արժանավորին, կամ ասում են 30 տարի է, ես նրանցել ինձ էլ, եմ ոնց որ ասած բոլորի հերնել անիծած, ինձ էլ հետն եմ խառնում, որ ոչ մի կողմնապահություն չլինի, ոչ մի բան չի անում, ենթադրենք երկրի կարգավիճակը ստանձնելա ի վրա, բոլորս մեկ մարդու նման հավատացինք, ուրա գոչեցինք, բոլորը դրսերում խորովածներ են անում, մեկը մեկին անվճար են, պես էին մատուցում, ասում ենք ես ինչ դարաշ, իրոք դա խաղության, այդ պահը, խաղության դարաշրջան էր, այսօր չկա, էլ ոչ ժողովրդին է լսում, ոչ այդքան հավաքվող միտինգավորներին է լսում, որ պետք է, էլի բանը չէ, 10 հոգի չեն, 20 հոգի չեն, հազարավոր մարդիկ բողոքի ձայն են բարձրացնում, կանչի ասա այս ժողովուրդ, ես դուրս եմ գալիս, ես այս բեռը չեմ տալու, որովհետև նախկիներն է մեղավոր, նախկիները, որ դու երկրի աթոռը վերցրել ես, չես իմացել, որ ասել ես սկսելու եմ իմ զրոյական կետից, արդյոք չես իմացել, որ այդ բեռը ոնց ես դու տանելու, հեշտ չէր չէ, ամեն ինչը քո առաջ գրել են, որ սա լինելու, սա լինելու, ասել ոչ, ես չեմ վերցնի, ձեր թերությունները շտկեք, ես իմանամ ինչ եմ անելու, չի լինի էլի, եթե ես գնում եմ Նիկոլ Փաշինյանից, ես եմ իրա տեղը զբաղացնում, ես գիտեմ ինչ ա արել, ինչ ա թողել, ես ասում եմ չեմ կարա քո կիսատ գործը, ես կատարեմ, հասարակ բժիշկը, որ գնում ես բժիշկի մոտ, ասում ես ինձ 20 օր մեկը բուժելը վատացել եմ, խնդրում եմ էլ ինձ վիրահատի, ասում եմ ոչ, ով որ սկսել ա, թող իրա գործը ավարտի, դա պրոֆեսիոնալ բժիշկա, այո պրոֆեսիոնալ բժիշկա,
Էտա աշխարհի ադաթը դա է, որ դու ինչի ես իր կեղտոտ գործը վերցրել, որ այսօր մեզ կրակի մեջ վառես։ Տիկին բաբայան, ասում են, որ Նիկոլ Փաշինյանին ինչ-որ կախարդել են, չգիտեմ այլ… Նիկոլ Փաշինյանին ով պիտի կախարդի, եթե կախարդած լինեն, ինքը պետք էր վաղուց չլիներ։ Այդքան ժողովրդի, չեմ ուզում, ամի մի բառից մեջ ուզում եմ մի քիչ հեզություն մտցնեմ, որ մի գուցե իրան կոպիտ չասեմ, բայց հայրենիքը մենակ Նիկոլ Փաշինյան քո համար չէ, չէ, ես էլ եմ այդ հայրենիքի պատասխանատու, ինձ տուն ու տեղ ունեմ, ինձ երկաշինություններ ունեմ, հողամաս ունեմ, ծորենի արտեր ունեմ, ով է մշակելու, բա հույսս որ քո վրա լինի, ես ոնց մշակեմ։ Դուրս արի, ասա, թող Սերժը գա իրա մեղքը քաշի, թող Քոչարյանը գա, թող Լևոնը գա, իրանք սայն արե, այ դա արդեն կհասկանանք, որ մարդավարի մոտիկացում է, ինչի իրանց բոլորի կեղտերը վերցրել ես ու չես կարողանում առաջ գնաս, ու ամեն մի խոսքի երկրորդ ասում է նախկիններն են մեղավոր, եթե ես դպրոցի տնորեն եմ, մի աշակերտի խփել են վատ վիճակում հասցրել են հիվանդանոց, չեն գալու, չէ սովորական ուսուցչին ասեն, ինչ եղավ, դպրոցի տնորենին հեռացնում են, որ դու ոչ մի ուսուցչի չես վերահսկում, հիմա ինչ մեր Հայաստան աշխարհում լինումը պատրաստելի, որ մեղքի բաժինը քոնն է, դրա համար մենք պետք է դեր ու տիրականը դուք եք, հայրենիքը է, լինել, չլինելու հարցն է, շատ ներեղություն, ուզում եմ ես Շերամի տողերով էլի ասեմ, որ ես ձայն չունեմ, բոլորը գիտեմ, որ ես ձայն չունեմ, մեր յարը, սիրածը Արցախ աշխարհն է, համատեղում եմ Շերամի խոսքերը ոչ թե իրոք զուգերի, այլ որ ասում է Շերամ Սեքյարիտ սիրտն է սարել, էլ ինչ ես իզուր պարվանադարել, չոքել կաղաչես սարին ու քարին, ուրիշն է դիրել քո սիրած յարին։ Բրավո, շատ, իմիջալի շատ լավ ձայն ունեք, Տիկին բաբայան։ Չունեմ, իհարկե ես… Գուցե այս պահին ոգեշնչված… Մի գուցե ոգեշնչված, մի գուցե… Բայց ամեն ինչը, եկենք համախնվենք, Շերամը այդպես է երգում, գուսաները, մեր Գորիսի գուսան Աշոտը շատ-շատ եմ սկսել, դե չհամարեմ ուղղակի ինչքան, ամեն մեկին չափսանում կա էլի, տողերի մեջ է պարփակված լինենք, որ հրանցնենք մեր ժողովրդին, եկենք համախնվենք, մեկ Նիկոլ չէ, բոլորս Նիկոլ ենք, պայքարենք, որ մեր հայրենիքին հասնենք, չկորցնենք հայրենիքը, վաղը մեզ ուրիշ աչքերով են նայելու, պայքարենք, որ աշխարհ, մենք խորթն ենք, մենք աշխարհի խորթ տղերքն ենք, մեզ փայ չունենք աշխարհից, իրոք մենք խորթ տղերքն ենք, որ աշխարհ ոնց է խառնվել իրար, մի Ուկրաինայի համար եւ այդ քարուքանդը մի ամսվա մեջ այնպես կվերականգնեն, ստեղ Ամերիկայի շահնա, որ ունենա օվկիանոսից այս կողմ ցամաք, որ կարողանա Ռուսաստանի հերանանիցի, որ կարողանա Ռուսաստանին ջախջախի, գիտեմ, որ Ռուսաստանը ուժեղ է, իրանց պայքարի էլի նախանձությունը, որ Ուկրաինան պարար թողը, որպեսի Ռուսաստանին ջախջախեն ու թուլացնեն, այդ է նպատակը, բայց մենք չենք հասկանում, մենք Ռուս, ոնց ասեմ, որ մամա ես ունենում խորթ մամա, երբ որ այդ խորթ մաման ամեն սկզբի շրջանում ամեն ինչ հրավիրում, հյուրասիրում, ասում ես ես ինչ լավ մամա է, ես ինչ լավ մամա է, բայց որ գնում ես իսկական մամատ, այն ամենավերջի բանով քեզ ջղայնանում է, այնքան հարազատ է, այնքան հարազատ է, մի օրինակ էլ բերեմ, այդ ասածս մի քիչ ուրիշ ձևով էլի, թեկուզ ամուսինների մեջ, երբ որ իմ մայրը շուտ մահացավ, մենք հինք աղջիկ ենք, վերջի աղջիկը ես եմ, նույնիսկ պրոդյուսերներ կային, ուզում էին իմ մասին կինո նկարեին, որ ինչ լավ որ այն ժամանակ սոնո չի եղել, որ ձեզ աղջիկ էր, մերջը չունենային էլի, ոչ ցանկալի հղիություն,
երբ որ մայրս մահացավ, հայրս արդեն մեծ է հայրս, քույրս Գորիսում քույր ունեմ, ասես գնանք մեր տուն, տակ ճաշ, բան, երեխաները մեջքը մասաժ կանեն, ոտերդ կլվանան, ասես ոչ, մամայիս անունը Մանուշակա, ոչ մեկը Մանուշակի չորը չարժե, կյանքն այդպիսին է, ոչ մեկը մամայի չորը չարժե, ուզում ես հիմա Ռուսաստանը իրա մաման է, նույն լեզուն է, նույն սլավոնական լեզուն է, իրար հասկանում են, Ուկրաինացին Ջոնսոնի հետ, Անգլիայի վարչապետի հետ խոսում է, ես իրենց լեզու, ես բառ առ բառ բոլորը հասկացա, նույն է խորթն է, ինչի թարգմանում են, իսկ Պուտինը չի թարգմանում, չէ, հետո է էլի տաք են, չեն հասկանում, ինչ է կատարում աշխարհի ներսում. Իրա խորդ մամանը արեմուտքը, հալալ մաման դեպի Ռուսաստանը, հարբած են, դեռ չգիտեն, հետո կհասկանան, մի լավ ճնշելուց հետո կհասկանան։ Ամեն դեպքում ռուս-ուկրաինական հակամարտության մասին խոսեցինք Տիկին Բաբայան, ի վերջո Ռուսաստանի կողմն է լինելու հաղթանակը, եթե կարճ… Ռուսաստանը ժամանակի, որ ցանկանար, մի շաբաթվա մեջ Ուկրաինան կգրավեր, ինքը չէր ուզում մարդ սպաներ, մի ուրիշ տեսակով էր Ադրբեջանի նման չէ, որ ընկած ոչնչացնեին, դրա համար պատերազմը այսքան ձգձգվեց, մտածելով, որ խելքի կգա, որ ես չեմ ուզում իրանց կոտորեմ, իմ ազգնա, ցանկացած ուկրաինական ընտանիքի մեջ կամ ամուսինը ռուս կամ կիննա ռուս, մեկը ռուս է, մեկը ուկրաինացի է, խառը այդպես ոնց իր ազգին, այ հետեղ են արեմուտքը ասում է, թող իրար կոտորեմ, մեկը ռուս է փչանալու, այ այնպիսի մի բաներ է կատարվում, որ սա այնքան խորը քաղաքականություն է, որ ամեն մարդ չկարող հասկանալ ինչ է կատարվում։ Հաղթանակը, ոնց ասեմ, ամբողջ աշխարհը կանգնել է, որպեսզի Ռուսաստանի ոչնչացնի, այդպես է, եթե այն որ քիչ առաջ ասացի, եթե գեղ կանգնի գերան կկոտրի, թուլացնում են, ուժասպար են անում, որ ուժասպար մարդուն հեշտ գցեն, բայց Ռուսաստանը այնպես չէ էլի, ինքը իր ամենայնպեսի բալիստիկ հրթիռներ ունի, որ ցանկացած երկրով այսպես պտույտներ կկատարի, այսպես պտույտներ կարի, այս բաժակին ոչնչացնելու, դեռ պահեստային ֆոնդը շատ ուժեղ է, որ ոչ մի երկիր չունի, ես դա զգում եմ, ոչ թե լսել եմ, այլ զգում եմ, որ այն որ փող է ավակում, ասում ես նեղորվա համար այնպիսի պահեստային ֆոնդ ունի, որ արդեն երկրի կործանում միջուկային զենք, բայց ոչ Անգլիան կուզենա միջուկայինի անցնի, ոչ Ամերիկան։ Գործի կդրվի միջուկային զենքը։ Ծայրահեղ դեպքում Ռուսաստանին գցելու համար արդեն այդ քայլին պատրաստան լինելու։ Եթե դուք ուզում եք Ռուսաստան չլինի, ուրեմն աշխարհ չկա։ Եթե դուք ինձ ոչնչացնում եք, ես էլ աշխարհը կոչնչացնեմ։ Չգիտեմ, ամենան դեպս այդ քայլին չեն գնալու, չի գնալու, խոհեմ կլինի, ինքը դիվանագետ է, ամեն օր մեր նման չէ, նորից եմ ասում, ինքը դիվանագիտորեն աշխարհի խելոքների հետ կլոր սեղանի շուրջն է նստում ու հարցերը ճիշտ ռացիոնալ տարբերակով լուծելու։ Տիկին Բաբայան, արդարնանք մեր երկրին, Նիկոլ Փաշինյանի շուրջը հավաքված մարդիկ, բոլորը նրան նվիրված են։ Ոչ, խորհրդարանում ասում են աշխատավարձի բարձրացում, պարգևա վճարներ, հավելել աշխատանք, կամ չգիտեմ, դա այդտեղից էլ եմ հոտ առնան, եթե որոշների մեջ տեսնում է արդեն դավաճանական ինչ-որ քայլ, ինքը այդ աշխատավարձի չգիտես, որտեղ փողը այդտեղ թողի փախի, էլի փողը կեղտ է, այդ փողը իրանց խորհրդարանում աշխատում է։ Այսինքն ավելի շատ դավաճաններով է շրջապատված։ Դավաճաններ կա, այո, դավաճաններ ունի։ Ինքը այ մեր նման մարդիկ պիտի կանչի եւ ասի կամաս-կամաց, իմ ականջին կամաս-կամաց սպսացեք, այդ դավաճանների ախտահանեմ, ազատվենք, կամ հում են շատ, հում են։ Խորհրդարանը լսում ենք, քիչ է մնում հեռուստացույցը ջարդենք։ Այդպեսի ինքը ենթադրենք լավը, բայց ինչպիսի խորհրդարան ունի, ինչ կորրեկտ ընդհանրապես չեն կարողանում խոսքերի մեջ իրենց պարգեզ ձևով դրսևորեն, դե էլ ինչ ասեմ ես։ Ոն տեսնում ենք, դա ես չեմ ասում, բոլորս տեսնում ենք։ Տիկին Բաբայան, երբ Նիկոլ Փաշինյանը մնում է ինքն իր հետ, ինչ հոգեվիճակում է լինում։ Գժվում է,
Գժում է, Տեր Աստված է կանչում, երբեմն կնոջը վրա է գոռում, երբեմն երեխաների վրա է գոռում, ասում է կնոջն ասում, դու ես մեղավոր, երեխաներին ասում են ժամանակ չունեմ ձեր հետ խոսալու, այսպես անկանոն շարժումներ անում, որովհետև երկվորյակ է։ Այսինքն երկուս գիտակցում է, թե ինչի մեջ է։ Գիտակցում է, բայց հանձն չի առնում։ Չգիտեմ, Ալիևը ով է, որ Ալիևի մոտ կուչ է գալիս ինքը, Ալիևը ով է, հետո ինչ պարտվել ենք, էստաֆետը հանձնի, ուրիշին նորից համար հայը նորից ջրի երես դուրս գա, նորից եմ ասում ես ոչ նիկոլական եմ, ոչ սերժական, ուղղակի ես հայրենամետ եմ, ես հայրենիքի համար կյանքս նվիրում եմ, ասում են քո տղան թող գնաս, իմ տղան պատերազմի ժամանակ 44 օրյա, պատերազմի ժամանակ ամեն ինչ արել է, Հադրութում, ամեն ինչ, մենք իմ թոռը 1000 դոլար գիտարա նվագել եւ իր նկարները վաճառել, ուղարկել, երեխեքս մազոլա դարձել, սետկեքն են գործել, բոլորս մեր միսիան արել ենք, այսօր ուր է հայրենիքը, ուր է հայրենիքը, ամեն ինչ արել ենք հայրենիքի փրկության համար, ես գրել եմ, եթե իմ տունը ուզում եք, վաճառեք, որ եթե նպաստում եմ հայրենիքին, նպատակայինը վերցրեք իմ տունը, վաղը նորից ես կառնեմ, բայց ոչինչ հայրենիք չեն կարող առնել, այո։ Տիկին Բաբայան եւ ամփոփելով մեր զրույցը առաջիկայում լայնամասշտաբ ռազմական գործողության վերսկսման վտանգ տեսնում եք, ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության։ Այո, նորից ես Տաուշի մարզում մի գյուղ էի մի քանի տարի առաջ գնացել, Ոսկեպար։ Ոսկեպար գյուղը եւ այն գյուղը Սամանամերձի գյուղը եւ այդտեղ մի եկեղեցի կա, եկեղեցու պատի տակով փշալարերը գնում են։ Բարձրացել են բարձում, ինձ ասում են Տիկի Սոսեկ, թուրքը կկրակի, բարձրաձայն, տեսնում եմ է թուրքին, դեն ժամանակները մի քիչ այսպես սրված չէին, բարձրաձայն ասում եմ դուք հայերեն գիտեք, մի արեք, այս փշալարերը պետք է հանվի, ոչ դուք եք օգտագործում, ոչ մենք ենք օգտագործում, բայց Ոսկեպարը մերը չի լինելու, Տաուշի մի շարք գյուղեր մերը չի լինելու, Արցախի վրա Սևամպեր են կախված, այդ ամպերը գալիս է հասնում է Սյունիք, էլ դառնալու է մի հատ Երևան Հանրապետություն, դրա մեջ ոնց ապրենք, երբ որ թուրքը ազատ մտքին դնում գալիս Երևան, կարողանում է գա Երևան, հրապարակում նկարվի, այդ պատգամավորներ էին, որ եկան այստեղ, երկու պատգամավոր, Անդրանիկ Արձանի մոտ նկարվեցին, մեր հարևանությամբ, եկել հասել են Անդրանիկ Արձանի մոտ։ Ու հետո գնացին իրենց երկրում, ցույց տվեցին, որ իրենց հայրենիքն է։ Այո, պատկերացնում ես, բոլորս մտածենք, ոչ մեկը չկա, միայն այս սեղանի, զոհասեղանին հայրենիքի լինել, չլինելու հարցն է։ Եկենք բոլորս թափենք, վերջը-վերջո հայրենիք ունենալը, հիշում ես քո մամայի էփածը, թոնիրը, լավաշը, հիշողությունները, լավ հարևանները, ինչի հիշողություններ մնա, թող հիշողություններ չմնա, եթե պայքարենք, կվայելենք նորից։ Տիկին Բաբայան եւ կուզենայի ձեր խոսքով ավարտենք այսօրվա հայրենիքի ճակատագիրը որոշողներին ձեր խոսքը ուղեք։ Այսօրվա հայրենիքի բախտը որոշողները դեռ ես չեմ տեսնում, այդ մարդուն ամեն մեկի խոսքը ես անալիզ եմ անում, չկա, մեր Հայաստան աշխարհում չկա, եթե չեն միասնավորվում, չկա դեռ բախտը որոշող, մերը դրսից է գալիս, մերը դրսից պետք է գա, որ կարողանանք, չէ, որ կարողանանք, ինչ են ուզում, պայքարում են, նա նրանակցում, եմեկը նրանակցում, Ղարաբաղից գետին եւ Գալիաձուկայից կարգավիճակում եք, բոլորդ մի ուժ եկեք մի կողմ, որ իմանաք այս սայլը շարժեցինք, մենք դրեցինք այստեղ, կարողացանք, բայց չեն անում, այն մի հոգին, որ գա, անպայման անելու է, բայց մի քիչ 40-ն անց մարդ էլի, որ արդեն միտքը շատ հասուն է։ Այսինքն հաջորդ իշխանությունը լինելու է ոչ ընդդիմությունից, ոչ իշխանությունից։ Այո, չեն կարողանում, ընդդիմությունը չի գործում,
Անդիմությունը չի գործում, ինչի է սպասում, երկիրը գնում, այն որ ժողովրդական լեզվով ասած սելի բերան գնում, բայց իրանք ինչի են նստած սպասում, դե պարզ չէ, որ ինչ-որ մեկը կասի բոլա հերիքա, ես գնում եմ հայրենիքս, գնում եմ իմ հայրենիքը փրկելու, ինչ ունեմ, չունեմ ամեն ինչը, գործարաններ, ամեն ինչ, դիվանագիտություն, ոչ թե պատերազմ, լավ հասկացեք, հայրենի, իմ հայեր, հայրենիքի սայեր, պատերազմը չեմ ուզում, որոշները հասկանում են, թե պատերազմի միջոցով կլնի, ոչ դիվանագիտորեն բոլորի հետ, մեկի թիկունքը մտի, որ իմանաս դու ապահով անկյունում ես, ոչ թուրքին իհարկե։ Շատ շնորհակալ եմ ձեզանից Տիկին Բաբայան, այսքան սթափեցնող և հայրենասիրական շնչով տոգորված զրույցի համար շնորհակալ եմ և հույս ունեմ, որ մեր հետևորդները, ինչպես նշեցի, երկրի ճակատագիրը որոշողները հետամուտ կլինեն, ականջալուր կլինեն ձեր խորհրդներին և մենք միասնական կկարողանանք փրկել հայոց աշխարհը, Արցախ աշխարհը։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ շատ։